Հրապարակախոս քաղաքական գործիչ Վանոս Իրադեղյանի վերաբերյալ գործը 23 տարի անց վերսկսվել է։ Այն կասեցվել էր դեռևս 2000 թվականին Մալացիա Սեբաստիան Թանու իրավասության դատանի որոշմամբ Սիրադեղյանի գտնվելու վայրը հայտնի չլինելու պատճառով։ Քրեական դատավարության օրենսգրքի վերջին փոփոխությունից հետո բոլոր կասեցված գործերը, այդ թվում դատարանում գտնվող, վերսկսվում են և քննվում ընդհանուր կարգով։ Հենց սա է պատճառը, որ Վանոս Իրադեղյանի գործը 23 տարի անց վերսկսվել է։ Վանոս Իրադեղյանը որպես մեղադրյալ է ներգրավել 1999 թվականի փետրվարի 19-ին մի շարք ծանր հոդվածներով, այդ թվում դիտավորյալ սպանության, բանդիտիզմի, կաշառքի համար։ Նա 1999 թվականի մայիսին ձերբակալվել, ապա անձնական երաշխավորությամբ ազատ էր արձակվել։ 2000-ի ապրիլին ազգային ժողովը բավարարել էր Վանոս Իրադեղյանին պատգամավորական անձեռն մխելությունից զրկելու և կալանավորելու դատախազության միջնորդությունը, ինչից հետո նա հեռացել էր Հայաստանից և մինչև մահը գտնվում էր ընդհատակում։ Գործն այժմ քննվում է հակակոռուպցիոն դատանում, քանի որ մեղադրանքներից մեկը կոռուպցիոն բնույթի է։ Դատանում էր Վանոս Իրադեղյանի որդին Խաչատուր Սիրադեղյանը։ Դատանը Խաչատուր Սիրադեղյանին ծանոթացել է որպես մեղադրյալ Վանոս Սիրադեղյանի որդի, կաշակի հանգամանքներ հարցեր քննարկելու համար հաշվի առնելով քրեական դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածով սահմանված կարգավորումները։ Իսկ այն անձի մահվանում որ քրեական գործի որդի կաշման, ընդհանուր կարգով քննություն շահարկելու հետ կապված։ Վանոս Իրադեղյանը մահացավ 2021 թվականի հոկտեմբերին, հուղարկավորվեց դեկտեմբերին Հայաստան բերվելուց հետո։ Նրա գտնվելու վայրը պարզ չդարձավ անգամ մահից հետո։ Դատավորն ասաց, Իրադեղյանի մահվան հետ կապված որոշ հարցեր դատարանի համար պարզ չեն։ Նշեց, դատանը փորձել է պարզել մի շարք հանգամանքներ, բայց քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմնում նրա մահվան վերաբերյալ տեղեկություն առկա չէ։ Վանոս Իրադեղյանի որդին ասաց, մահվան վկայականը և այլ փաստաթղթեր կներկայացնի դատարանին։ Խաչատուր Սիրադեղյանը գործով որպես Վանոս Իրադեղյանի իրավահաջորդ ներգրավելու միջնորդություն կներկայացնի։ Նրա ներկայացուցիչ Տիգրան Եգորյանը ժամանակ խնդրեց համապատասխան փաստաթղթերը ներկայացնելու, գործի նյութերին ծանոթանալու և վերսկսման վերաբերյալ դիրքորոշում ներկայացնելու համար։ Մահվան հանգամանքով պայմանավորված գործի կարճմանը իմ վստահորդը համաձայնչի։ Ինչ եք պահանջելու։ Շարունակել գործի քննությունը։ Խաչատուր Սիրադեղյանի ակնկալիքը ներկայացուցչի խոսքով արդարացումն է։ Օրենքով, եթե մեղադրյալը այս դեպքում նրա իրավահաջորդը դեմ է գործի վարույթը կարճելուն, այն կշարունակվի և գործով կկայացվի կամ մեղադրական, կամ արդարացման դատական ակտ։ Տաթև Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։